Նոյեմբերի 6-ը մարդու կողմից սպանված կենդանիների հիշատակի օրն է։ Հատկանշական է, որ Հայաստանում այս օրը գրեթե չի հիշատակվում։ Պատճառը կենդանիների հանդեպ վերաբերմունքն է, ինչ որ նախադեպերով և նախնադարյան տոտեմիստական պատկերացումներով վայրի կենդանիներ պահելը համարվում է բարեկեցության ուժի հզորության խորհրդանիշ։ Երեխեք կկծի։ Երեխեք բայկաչա։ Ոչ հա։ Մեր երկրում որսորդությունը տղամարդկության նշաններից է։ Սա իհարկե նախամարդուս պահպանված պատկերացում է, բայց ունի նաև իր օբյեկտիվ կողմը։ Բնական է, որ պատերազմող և մինչև վերջ իրավական հարաբերությունները չկարգավորած երկրում զենքի հանդեպ պետք է պաշտամունքային վերաբերմունք լիներ։ Փոխարենը զավեշտալի են գյուղապետի և հոգևոր սպասավորի արդարացումները, թե իրենք պատահաբար սպանված թռչուն են գտել և որոշել են նկարվել դրանց հետ։ Բացի նրանից, որ ստախոսությունը մեղմ ասած լավ բան չէ, փորձագետները վստահեցնում են, որ մեծ է նաև անգրագիտության աստիճանը։ Շատերը շատ անգրագետ են, դες մեր որսորդը ինքը չի ճանաչում թռչում են գրագետուց։ Բնականին բադերի սեզոնի ժամանակ եկա դեպի բադը թռա, բայց ինքը չի ճանաչում որ բան։ Չոր մեկ մի քանի տեսակի բադ ունենք, որոնք որ կարող մեր գրքի մեջ են գրանցված։ Ես անգրագիտությունը դա գալիս է ինձ նրանից, որ որսորդ 5000 մուտեցիլ դառնում է որսորդ։ Մի քանի տարի առաջ պարզվեց, որ Հայաստանում սկսել է զարգանալ կարմիր գրքում տեղ գտած կենդանիների որսորդությամբ տուրիզմը։ Ամերիկացի մի զույգ եկել էր Հայաստան և մանրամասն նկարահանել բեզոարյան այծի ու վարազի որսը, ապա տեղադրել էր դա համացանցում։ Սկզբում որոշակի աղմուկ եղավ, բայց իրավական հետևանքների մասին ոչ ոք ոչինչ չիմացավ։ There you go. Давай. Еще разок. Еще. На, вот так он упали. Wow, it's huge. Գաղտնիք չէ, որ որսորդական միությունների անդամ այսօր դառնում են առանց որոշակի պատրաստության, ինչն էլ հանգեցրել է խայտառակ դրսևորումների։ Օրինակ, հաճախակի են դարձել առանց մեքենայից իջնելու ճանապարհամերձ որսորդության դեպքերը։ Որսի տարածվածությունն այն աստիճանի է հասել, որ կանխարգելմանը զուգահեռ քննարկվում է որսի համար հատուկ տարածքներ ստեղծելու օրենսդրական փոփոխությունը։ Մարդիկ առաջարկում են ստեղծել այդպիսի արգելավայրեր, այդպիսի հատուկ պահպանվող տարածքներ, պատրաստ են նույնիսկ ազնվացել եղջերուների ներմուծում իրականացնել կիսազատ պայմաններում բուծված ազնվացել եղջերուների մասն է խոսքը, որը նաև մեր կենսոլորտում, մեր շրջակա միջավայրում կարող է դրական դեր խաղալ։ Հանուն կենդանիների պայքարը Հայաստանում լուրջ թափ է հավաքել։ Պետական գերատեսչությունների աշխատանքը լրացվում է հասարակական կազմակերպությունների եռանդով։ Վերջերս Հայաստանում արջերի պահման վատ պայմանների մասին տեսանյութ տեղադրվեց աշխարհահռչակ Daily Mail կայքում, ինչը միանշանակ հեղինակազրկում է մեր երկիրը, բայց մյուս կողմից էլ շատ օպերատիվ կերպով արջերը ռեստորանից տեղափոխվեցին։ Սա չափազանց վատ նախադեպ է երկրի ներքին խնդիրները լուծելու ճանապարհին։ Սա կայտառակություն է ուղղակի և բացարձակ անընդունելի փաստա մեր երկրի համար։ Բացի դրանից, որ մենք ունենք շատ լուրջ խնդիրներ և բնապահպանական և սոցիալական, մենք հիմա փորձում ենք հայտարարակ լինել աշխարհում։ Մարտիրոսարյանը խոսելով մարդու առաջացման մասին ասում էր, որ եթե հաշվի առնենք այն, թե ինչպես է ողջ կենդանական աշխարհը ներդաշնակ բնության հետ, իսկ մարդը հետևողականորեն ոչնչացնում կենդանիներին ու բնությունը, ապա կարելի ասել, որ մարդը եկվոր է այս աշխարհում, այնպես որ բնության հանդեպ անմարդկային վերաբերմունքը անհայրենիքության գլխավոր ապացույցներից է։ Գևոր Գեմինտերյան, Սուրան Գյուղ։